Բարև ձեզ։ Արցախի հանրային հեռուստատեսության եթերում հետաշվարկ ինտելեկտուալ խաղմրցույթն է, ես նարավարող Արամայիս Աղաբեկյան։ Ներկայացնեմ խաղի կանոնները։ Ինչպես գիտենք, յուրաքանչյուր խաղին մասնակցում են երկու թիմ, ամեն թիմում խաղում են հինգական խաղացող։ Հնչում են հարցեր, յուրաքանչյուր հարցի համար տրվում է 1 րոպե ժամանակ, ամեն ճիշտ պատասխանի դիմաց թիմը լքում է 1 խաղացող։ Ով է լքում խաղը, որոշում ենք վիճակարանության միջոցով։ Դրամաբանորեն հաղթում է այն թիմը, որը ունենում է 5 միավոր եւ այլևս խաղացող չի ունենում։ Այսքանը խաղի կանոնների մասին։ Այժմ ներկայացնեմ այսօր մեր հետ խաղացող թիմերին եւ թիմերի կազմը։ Այսօր մեր հետ խաղում են Armada եւ Apple Door թիմերը։ Սկսենք Apple Door թիմից։ Թիմի ավակ Սուրեն Արզանյան, Բաբայան Տաթև, Հովսեփյան Գևորգ, Արզանյան Անփարծում եւ Հակոբյան Արմինե։ Արմադա թիմի ավակ Արզումանյան Խորեն, Բաղարյան Գյորգի, Համալյան Նարեկ, Սայլյան Աննա եւ Մանուկյան Գայանը։ Հարգելի թիմի ավակներ, մեկ անգամ դուք ունեք վետոից օգտվելու, վետո իրավունքից օգտվել, կարող եք օգտվել վետո իրավունքից, այսինքն եթե չեք ցանկանում, որ տվյալ խաղացողը լքի խաղը, ապա վիճակահանությունը կազմակերպում ենք նորից։ Եթե թիմի ավակը լքում է խաղը առանց վետոյի իրավունքից օգտվելու, ապա վետոյի իրավունքը փոխանցվում է ողջ թիմին։ Այսքանը խաղի կանոնների մասին։ Հիշեցնեմ, որ խաղի հովանավորն է BH Brandy Company ընկերությունը իր Մադաթով բրենդով։ Մադաթով ազնվաբարո եւ ավանդական։ Հաջողություն եմ մաղթում թիմերին եւ հետաշվարկը սկսված է հարց առաջին։ BH Brandy Company ընկերության կայքում Մադաթով կոնյակ բաժնում կարող եք ծանոթանալ համապատասխան 3, 5, 7, 10, 15 տարի հնեցմամբ Մադաթով անվամբ կոնյակներին եւ դրանց նկարագրության։ Այստեղ առանձնանում է 25 տարվա հնեցմամբ պրեմիում կարգի կոնյակը, որը շշալծված է քիչ քանակությամբ, ընդամենը 250 շիշ։ Բոլոր շշերն համարակալված են։ Ձեռք բերելով այս կոնյակը, դուք կդառնաք կոնյակի տուն խանութ համտեսման սրահի VIP հաճախորդ։ Ուշադրություն հարցը. իսկ ինչպես են անվանել այն հեղինակները։ Ժամանակ։ Ասվարկյան, ժամանակ։ Մեր կարծիքով VIP։ Ինչպես VIP։ VIP։ Պարզ է ձեր պատասխանը։ Խնդրեմ։ Մենք կարծում ենք, որ այդ թողարկումը կոչվում է աշխարհի հայերը։ Թողարկումը կոչվում է աշխարհի հայերը։ Պարզ է ձեր պատասխան։ Ինչպես նկատեցիք, 3, 5, 7, 10, 15 տարի հնեցմամբ կոնյակները կրում էին Մադաթով անունը։ Իսկ սա պրեմիում կոլեկցիոն կոնյակների դասին պատկանող խմիչք է եւ հիղինակները այն անվանել են Գեներալ Մադաթով։
Խաղի հաշիվը չի բացվել, մենք շարունակում ենք։ Ուշադրություն հարցը։ Վրաց գրող Նոդար Դումբաձեն գրել է. Վիլյամ Սարոյանը մարդկային ապրումների, հույզերի ու կարոտի մի հորդառատ գետ էր, որը երբեք չկտրվեց իրակունքներից և երբեք չպխտորվեց։ Ուր էլ որ գնաց, տարավ իր զուլալ մաքրությունը և իրավունք ունեցավ ասելու «Շարունակեք Դումբաձեի միտքը»։ Վիլյամ Սարոյանը մարդկային ապրումների, հույզերի ու կարոտի մի հորդառատ գետ էր, որը երբեք չկտրվեց իրակունքներից և երբեք չպխտորվեց։ Ուր էլ որ գնաց, տարավ իր զուլալ մաքրությունը և իրավունք ունեցավ ասելու «Շարունակեք Դումբաձեի միտքը»։ Տասվարյան։ Շամանակ։ Մենք պատասխան չունենք։ Դուք պատասխան չունեք։ Կարծում ենք նա ասաց «Իմ սիրտը լեռներում է»։ Վրաց գրող Նոդար Դումբաձեն գրել է. Վիլյամ Սարոյանը մարդկային ապրումների, հույզերի ու կարոտի մի հորդառատ գետ էր, որը երբեք չկտրվեց իրակունքներից և երբեք չպխտորվեց։ Ուր էլ որ գնաց, տարավ իր զուլալ մաքրությունը երևորանք ունեցավ ասելու «Իմ սիրտը լեռներում է»։ 1-0։ Արսանյան համբարձումն է խաղալակում, ինչ ենք անում, օգտվում ենք վետո իրավունքից։ Այո, օգտվում ենք։ Հովսեփյան Գևորգն է լքում խաղը։ Ուշադրություն հարցը։ Այրվածք դեմքի շրջանում, ոտքի վրա կանգնելու անկարողություն, տարիքին անհամապատասխան զգացողություն, ակտիվ արդյունք արտադրություն, թեթևության զգացողություն, ով է բարձրաձայնել իր մոտ այս բոլոր նշանների արտահայտման մասին և երբ է ի հայտ գալիս այդ նշանները։ Այրվածք դեմքի շրջանում, ոտքի վրա կանգնելու անկարողություն, տարիքի անհամապատասխան զգացողություն, ակտիվ արդյունք արտադրություն, թեթևության զգացողություն, ով է բարձրաձայնել իր մոտ այս բոլոր նշանների արտահայտման մասին և երբ են ի հայտ գալիս այս բոլոր նշանները։ Տասվարյան։ Ժամանակ։ Մեր կարծիքով ճիշտ պատասխանն է թմրամոլ։ Պարզ է ձեր պատասխանը։ Կարծում ենք խոսքը գնում է Համոսահյանի «Հայաստան ասելիս» բանաստեղծության մասին։ Պարզ է ձեր պատասխանը։ Այրված դեմքի շրջանում, ոտքի վրա կանգնելու անկարողություն, տարիքին անհամապատասխան զգացողություն, ակտիվ արդյունք արտադրություն, թեթևության զգացողություն, ով է բարձրաձայնել իր մոտ այս բոլոր նշանների արտահայտման մասին և երբ է այն ի հայտ գալիս։ Այդ ամենի մասին իր բանաստեղծության մեջ բարձրաձայնել է Համոսահյանը, իսկ այդ նշաններն ի հայտ են գալիս իհարկե «Հայաստան ասելիս»։
Աղի աչքին է 2-0. Հակոբյան Արմինեն է լուքում խաղը։ Մենք շարունակում ենք։ Տաքսոնի դպրոցներից մեկում ինչ խորամանկության դիմեց տնորենը երեխաներին ավելի պարզ բացատրելու համար, թե որքան կարևոր է մաթեմատիկան։ Օրվա ավարտին երեխաները ամենուր պաստառներ էին փակցրել, կտիրապետենք մաթեմատիկային մակագրությամբ։ Ժամանակ։ Ինչ խորամանկության է դիմում տնորենը երեխաներին ավելի պարզ բացատրելու համար, թե որքան կարևոր է մաթեմատիկան։ Օրվա ավարտին երեխաները ամենուր պաստառներ են փակցնում, կտիրապետենք մաթեմատիկային մակագրության։ Հասկայքեն։ Ժամանակ։ Մենք պատասխան չունենք։ Դուք պատասխան չունեք։ Կարծում ենք, որ նա փող էր խոստացել աշակերտներին։ Փող էր խոստացել, հայավարի։ Տաքսոնի դպրոցներից մեկում ինչ խորամանկության դիմեց տնորենը երեխաներին ավելի պարզ բացատրելու համար, թե որքան կարևոր է մաթեմատիկան։ Օրվա ավարտին երեխաները ամենուր պաստառներ էին փակցրել, կտիրապետենք մաթեմատիկային մակագրությամբ։ Աշակերտներ նորն անցկացրին առանց թվերի, արգելվեց օգտվել որևէ թվից, երեխաները չէին կարող իմանալ ժամը քանիսն է, դասը երբ է սկսվում կամ ավարտում, միավորներ հաշվելու հետ կապված որևէ խաղ խաղալ։ Ճաշարաններում բոլոր բաժինները տարբեր քաշի և մեծության էին։ Օրվա վերջում աշակերտները պաստառներ էին փակցրել, կտիրապետենք մաթեմատիկային մակագրությամբ։ Խաղի հաշիվն է 2-0, մենք շարունակում ենք։ Այն նման է թենիսի խաղի, երբ դիմացի խաղացողը գնդակը վերադարձնում է հաջող կերպով ճիշտ տեղին, խաղը հետաքրքիր է դառնում և արժևորվում է։ Ինչի մասին է նման կերպ արտահայտվել հանճարեղ դերասան Մհեր Մկրտչյանը։ Հասվարկյան։ Ժամանակ։ Խնդրեմ։ Մեր կարծիքով թատրոն։ Կարծում ենք խոսքը բեմական խոսքի մասին։ Բեմական խոսքի մասին է։ Այն նման է թենիսի խաղի, երբ դիմացի խաղացողը գնդակը վերադարձնում է հաջող կերպով ճիշտ տեղին, քո խաղը հետաքրքիր է դառնում և արժևորվում։ Ինչի մասին է նման կերպ արտահայտվել հանճարեղ դերասան Մհեր Մկրտչյանը։ Նա այդպես խոսել է թատրոնի մասին, դերասանի և հանդիսատեսի շփման մասին։ Խաղի հաշիվն է 2-1։ Արզումանյան Խորեն։ Ինչ ենք անում, օգտվում ենք վետո իրավունքից։ Բաղարյան Գյորգի,
ըստ մի ֆրանսիացի սոցիոլոգի աշխարհում ամենաշատը դատի են տվել այդ կենթանուն եւ գրեթե միշտ կենթանին հաղթել է մարդկանց դատարաններում ժամանակ ըստ մի ֆրանսիացի սոցիոլոգի աշխարհում ամենաշատը դատի են տվել այդ կենթանուն եւ գրեթե միշտ կենթանին հաղթել է մարդկանց դատարանում որ կենթանուն են ամենաշատը դատի տվել եւ ինչու Ժամանակ Մեր կարծիքով թութակի մասին է խոսքը։ Կարծում ենք դա ձկներն են, որովհետև նրանք լռում են։ Որովհետև նրանք լռում են։ Ըստ մի ֆրանսիացի սոցիոլոգի աշխարհում ամենաշատը դատի են տվել այդ կենթանուն եւ գրեթե միշտ կենթանին հաղթել է մարդկանց դատարանում, որ կենթանուն են ամենաշատը դատի տվել եւ ինչու։ Ամենաշատը դատի են տվել ակաղաղին, առավոտ շուտ մարդկանց արթնացնելու համար։ Խաղի հաշիվն է 2-1։ Մենք շարունակում ենք։ Բերնար Շոուն ամերիկյան թերթերից մեկում հոդված է գրում, որի վերնագիրը լինում է հետևյալը. Ամերիկացի սենատորների կեսը սրիկաներ են։ Հաջորդ օրը սենատը պահանջում է, որ Շոուն հերքի հոդված է կամ ապացուցի, ինչ է անում Բերնար Շոուն։ Ինչ է անում Շոուն։ Ժամանակ Մեր կարծիքով ճիշտ պատասխանն է՝ մյուս կեսը լավն են։ Մյուս կեսը լավն են։ Կարծում ենք նա գրել է հերքում, սենատորների կեսը սրիկաներ չեն։ Սենատորների կեսը սրիկաներ չեն։ Բերնար Շոուն ամերիկյան թերթերից մեկում հոդված է գրում, որի վերնագիրը լինում է հետևյալը. Ամերիկացի սենատորների կեսը սրիկաներ են։ Հաջորդ օրը սենատը պահանջում է, որ Շոուն հերքի հոդված է կամ ապացուցի։ Ինչ է անում Շոուն։ Շոուն որոշում է հերքել եւ հերթական հոդվացի վերնագիրը դնում է ամերիկացի սենատորների կեսը սրիկա չեն։ Խաղի հաշիվն է 3-1 եւ խաղը լքում է Արզանյան համբարձումը։ Ամերիկացի գրող Ֆրանսիս Սքոթ Ֆիցջերալդը հորդորում էր հրաժարվել դրանից։ Կամ դրանից։ Նա գրում էր. Դնել դա նույնն է ինչ ծիծաղել սեփական կատակի վրա։ Ամերիկացի գրող Ֆրանսիս Սքոթ Ֆիցջերալդ նա հորդորում է հրաժարվել դրանից։ Նա գրում է. Դնել դա նույնն է ծիծաղել սեփական կատակի վրա։ Ինչի մասին է նա այսպես գրել։
Դասվարկյան։ Ժամանակ։ Մեր կարծիքով խոսքը դիմակի մասին։ Խոսքը դիմակի մասին։ Կարծում եմ խոսքը ստորագրության մասին է։ Խոսքը ստորագրության մասին։ Ամերիկացի գրող Ֆրանսիս Սքոթ Ֆիցջերալդ նա հորդորում էր հրաժարվել դրանից։ Նա գրում էր. «Դնել դա նույնն է թե ծիծաղել սեփական կատակի վրա»։ Ինչի մասին է նա այսպես գրել։ Նա այդպես գրել է բացականչական նշանի մասին։ Խաղի հաշիվն է 3-1, մենք շարունակում ենք։ Խոսելով իր էսեներից մեկի մասին, Ջորջ Օուրելը ասել է. «Դա իսկապես շատ հետաքրքիր է»։ Ոչ միայն այն պատճառով, որ դա բրիտանական քաղաքակրթության հենասյուներից մեկն է, այլ քանի որ դա մարդկանց միջև վեճերը հարթելու հրաշալի և ջերմացնող միջոց է և միջավայր։ Տվյալ էսեյում Օուրելը ներկայացնում էր դա անելու 11 եղանակ կամ 11 ձև։ Այսպես, ինչ անելու 11 եղանակ է ներկայացնում Օուրելը։ Դա մարդկանց միջև վեճերը հարթելու հրաշալի և ջերմացնող միջոց է և միջավայր։ Տվյալ էսեյում Օուրելը ներկայացրել է դա անելու 11 եղանակ։ Իսկիսով, ինչ անելու 11 եղանակ է ներկայացրել Օուրելը։ Դասվարկյան։ Ժամանակ։ Մեր կարծիքով խոսքը համախմբելու մասին։ Կարծում ենք խոսքը գնում է թեյելու մասին։ Խոսքը թեյելու մասին։ Այո։ Լավ։ Խոսելով իր էսեններից մեկի մասին, Ջորջ Օուրելը դա ասել է. «Դա իսկապես շատ հետաքրքիր է»։ Ոչ միայն այն պատճառով, որ դա բրիտանական քաղաքակրթության հենասյուներից մեկն է, այլ քանի որ դա մարդկանց միջև վեճերը հարթելու և հրաշալի ջերմացնող միջոց է և միջավայր։ Տվյալ էսեյում Օուրելը ներկայացրել է դա անելու 11 եղանակ։ Այսպես, ինչ անելու 11 եղանակ է ներկայացրել Օուրելը։ Նա խոսել է թեյ պատրաստելու մասին։ Խաղի հաշիվն է 3-1, մենք շարունակում ենք։ Վոլտերը դա համարում էր պետության հիմնական եկամտի աղբյուրը։ Դյուման գտնում էր, որ դա սահմաններ չունի։ Բիսմարկը դա համարում էր աստվածային պարգև, բայց խորուրդ չէր տալիս դա չարաշահել։ Եվ վերջապես Գոգոլը գտնում էր, որ դա կնոջ գրավչության հատուկ բաղկացուցիչն է։ Ինչի մասին է խոսքը։ Վոլտերը դա համարում էր պետության հիմնական եկամտի աղբյուրը։ Դյուման գտնում էր, որ դա սահմաններ չունի։ Բիսմարկը դա համարում էր աստվածային պարգև, բայց խորուրդ չէր տալիս դա չարաշահել։ Եվ վերջապես Գոգոլը գտնում էր, որ դա կնոջ գրավչության հատուկ բաղկացուցիչն է։ Ինչի մասին է խոսքը։ Դասվարկյան։
Ժամանակ։ Ալկոհոլ։ Ալկոհոլ։ Կարծում եմ խոսքը ազատության մասին է։ Խոսքը ազատության մասին։ Վոլտերը դա համարում էր պետության հիմնական եկամտի աղբյուրը։ Դյուման գտնում էր, որ դա սահմաններ չունի։ Բիսմարկը դա համարում էր աստվածային պարգև, բայց խորուրդ չէր տալիս դա չարաշահել։ Եվ վերջապես Գոգոլը գտնում էր, որ դա կնոջ գրավչության հատուկ բաղկացուցիչն է։ Ժողովուրդ, խոսքը հիմարության մասին է։ Աղջիկները, ճիշտ է։ Խաղի հաշիվը չի փոխվել։ 3-1 մենք շարունակում ենք։ Ոմանք դրա համար շնորհակալություն են հայտնում Աստծուն։ Ոմանք բուրըն գրկախառնվում են։ Ոմանք ուրախությունից արտասվում են։ Ոմանք տխրում են։ Ոմանք միանգամից տապալվում են գետնին։ Ոմանց համար դա միևնույն է։ Ոմանք դրան սպասում են անհամբեր։ Ոմանց համար դա ճակատագրական է լինում։ Ինչի մասին է խոսքը։ Ոմանք դրա համար շնորհակալություն են հայտնում Աստծուն, ոմանք բուրըն գրկախառնվում են, բուրըն գրկախառնվում են, ոմանք ուրախությունից արտասվում են, ոմանք տխրում են, ոմանք միանգամից տապալվում են գետնին, ոմանց համար դա միևնույնն է, ոմանք դրան սպասում են անհամբեր, ոմանց համար դա ճակատագրական է լինում, ինչի մասին է խոսքը։ Ասվարքյան Խնդրեմ Արդեն պատասխանում եմ Ճիշտ պատասխանն է մեր կարծիքով բախտը Բախտն է Կարծում ենք մարդիկ այդպես են վարվում շահելուց որևէ բան Շահելուց են այդպես վարվում Ոմանք դրա համար շնորհակալություն են հայտնում Աստծուն Ոմանք բուրըն գրկախառնվում են Ոմանք ուրախությունից արտասվում են, ոմանք տխրում են, ոմանք միանգամից տապալվում են գետնին, ոմանց համար դա միևնույն է, ոմանք դրան սպասում են անհամբեր, ոմանց համար ճակատագրական է դա լինում, ինչի մասին է խոսքը, խոսքը գոլի մասին է, խաղի հաշիվն է, 3-1 և մենք շարունակում ենք. Մարկ Տվենը շատ դիպուկ է նկատել։ Չկա ավելի ողորմելի տեսարան, քան մարդը, ով բացատրում է իր ավարտեք միտքը մեկ բառով։ Չկա ավելի ողորմելի տեսարան, քան մարդը, ով բացատրում է իր ավարտեք միտքը մեկ բառով։ Ասվարքյան Ժամանակ Խնդրեմ Ճիշտ պատասխան մեր կարծիքով սխալը Բարձր ձեր պատասխանը Կարծում ենք խոսքը անմեղության մասին Ժողովուրդ խոսքը Մարկ Տվենի մասին է Մարկ Տվենը շատ դիպուկ նկատել է չկա ավելի ողորմելի տեսարան քան մարդ ով բացատրում է իր հումորը Խաղի հաշիվն է 3-1, մենք շարունակում ենք։ Երկրկին Մարկ Տվեն, դա այն օրն է, որը հիշեցնում է մեզ, թե ինչպիսին ենք մնացած 364 օրը։
կոնկրետ որ օրվա մասին է խոսում գրողը։ Դա այն օրն է, որ հիշեցնում է մեզ, թե ինչպիսին ենք մնացած 364 օրը։ Կոնկրետ որ օրվա մասին է խոսում գրողը։ Տասվարկյան։ Խնդրեմ։ Մեր կարծիքով ծննդյան օրվա մասին։ Ծննդյան օրվա մասին։ Մենք նույնպես այդպես ենք կարծում։ Մարկ Տվեն և հումոր բառերը ձեզ ոչինչ չհուշեցին էլի։ Եվ կրկին Մարկ Տվեն։ Դա այն օրն է, որ հիշեցնում է մեզ, թե ինչպիսին ենք մնացած 364 օրը։ Կոնկրետ որ օրվա մասին է խոսում գրողը։ Գրող խոսում է ապրիլի 1-ի մասին, ժողովուրդ։ Ուշադրություն հարց։ Պետական գանձարանը հարստացնելու համար Վեսպասիանոս Կայսրը սկսեց պետական բարձր պաշտոնների նշանակել գողերի և կաշառակերների, որպեսզի օրերից մի օր դրանց դատի տար և թալանված ունեցվածքը արգրավեր հոգուտ իրեն և պետության։ Ինչը մեր առօրյայում մեծ տարածում ունեցող առարկայի անվանումն էին տվել այդ պաշտոնյաններին։ Ժամանակ։ Հարցի ձևակերպումը նորից կարդամ։ Մեր օրերում մեծ տարածում ունեցող առարկայի անվանում էին տվել այդ պաշտոնյաններին։ Ինչ առարկայի անվանում էին տվել։ Պաշտոնյաններին ինչպիսի անվանում էին տվել։ Այդ առարկայի անվանումը մեր օրերում բավականին տարածված է։ Ժամանակ։ Կասեին անվանում։ Խնդրեմ։ Կարծում ենք խոսքը բանկոմատի մասին։ Բանկոմատի մասին է։ Վեսպասիանոսի ժամանակ բանկոմատ բառը, նրանք այդ պաշտոնյաններին անվանել էին սպունկ, որը պետք է եկած դեպքում քամի սպունգի պես։ Խաղի հաշիվը չի փոխվել, մենք շարունակում ենք։ Դիվանագետների շրջանում կա մի հայտնի արտահայտություն։ Դիվանագետը 7 անգամ մտածում է մինչև երկու բառով ավարտեք նախադասությունը։ Երկու թիմերներ պատասխաններ ունեն ինձ հասկաց։ Խնդրեմ։ 7 անգամ մտածում է մինչև որոշում կայացնեմ։ Ձեր պատասխանը պարզ է։ Նա 7 անգամ մտածում է մինչև ոչինչ չի ասում։ Դիվանագետների շրջանում կա մի հայտնի արտահայտություն։ Դիվանագետը 7 անգամ մտածում է մինչև
ոչինչ չասի, հայաշիմն է 4-1. Սուրեն Արզանյանն է լքում խաղը։ Եվ մենք շարունակում ենք։ Ինչն է ճապոնացի գիտնական Նակայա Յուտիրոն անվանել երկնքից ուղարկված նամակներ գաղտի հիերոգլիֆներով գրված։ Ինչն է ճապոնացի գիտնական Նակայա Յուտիրոն անվանել երկնքից ուղարկված նամակներ գաղտնի հիերոգլիֆներով գրված։ Պատասխաններ ունեք, խնդրեմ։ Մեր կարծիքով ձիան մասին է խոսքը։ Կարծում եմ, որ հորոսկոպի մասին է խոսքը։ Ճապոնացի գիտնական Նակայա Յուտիրոն ինչն էր անվանում երկնքից ուղարկված նամակներ գաղտնի հիերոգլիֆներով գրված։ Խոսքը ձիան մասին է։ Խաղի հաշիվն է 4-2։ Եվ Սայլյան Աննան է լքում խաղը։ Ռուսական դպրոցում տնօրենը մտնում է դասարաններ ստուգելու գիտելիքները։ Տրված միևնույն հարցին մեծամասամբ ստանում է հետևյալ պատասխանները։ Ըդ միշտ 4 տարի, 6 տարի, միջև կգնդակահարեն, ինչ հարց էր տվել տնօրենը։ Հարցեր տվել տնօրենը։ Դասվարկը։ Ժամանակ։ Պատասխան չունեմ։ Դուք պատասխան չունեք։ Քանի տարով է պաշտոնավորում ԱՄՆ նախագահը։ Քանի տարով է պաշտոնավորում ԱՄՆ նախագահը։ Լավ, ձեր պատասխանն ընդունված է։ Հումորային դիպված, ռուսական դպրոցում տնօրենը մտնում է դասարաններ ստուգելու գիտելիքները։ Դրված միևնույն հարցին մեծամասամբ սպանում է հետևյալ պատասխանները։ Ընդ միշտ 4 տարի, 6 տարի, միջև կգնդակահարեն։ Ինչ հարցեր տվել տնօրենը։ Այո, որքան ժամանակով է ընտրվում ԱՄՆ նախագահը։ Խաղի հաշիվն է 5-2, Appledore եւ Armada թիմերի միջև պայքարում հաղթեց Appledore թիմը։ Հիշեցնեմ, որ նախագծին աջակցում է Alex Garden հյուրանոց-ռեստորանային համալիրը։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ։